Չէ, իմ մամաս չի իմացել, որ ես գնում Դուբայում աշխատել, չէ։ Իմ մամաս որ իմանար էր, հարտա չէ թողի ես գնայի։ Երևի մեջ հետաքրքրություններ խոսում կամ ինչ որ դե արդեն գիտեք 17 տարեկան հասակում դու այլ աղջիկների ուզածը լավ շոր, լավ ոսկեղեն, ինչ որ լավ փողով կարող ակաս քեզ մի հատ տուն առնես, տեղել ընենց հակյանքը, որ ուզում ես քո ազատ ձևով ապրես անկախ նրանից, ոնց որ սենց խափեին էլի, ոնց որ սենց խափեին էլի ինձ ասել էին, որ ես ամիսը $1000 փող եմ առնելու, բայց ոչ մի կոպեկ։ Ուրիշ բան, որ ինչ որ դու գոժար կանքով գնաս ու իմանաս գնում ես այնտեղ աշխատելու, դա ուրիշ բան։ Ինչ որ դու չես կարա բողոքես ոչ մեկի, չես կարա բողոքես ոչ մեկի։ Դա ժամ անգամ, որ իրան առաջարկին գնա ինչ որ այնտեղ բարի կամ ինչ որ խանութում աշխատի կամ ինչ որ ասի ես քո համար խանութ կդնեմ, դու այնտեղ կաշխատես, սուտ է, այնպես բան չկա, այնտեղից գնացողը կյանքում այնտեղ չի կարա աշխատի, բացի մարմնավաճառությունից, ոչ մի գործ չի կարա անել, Աշխատում եմ չվերհիշեմ անցած օրերը, որտեվ շատ դաժան օրեր եմ քաշել, այս շատ է եղել, որ սոված եմ մնացել, տկլոր փողոցում քայլել եմ ինչ-որ մեկը, որ ինձ օգնի, բայց դե օտար երկրում հաստատ ոչ մեկ ես ձեռք չի մեկնի, անկախ նրանից ինչ կասեի, ոնց կասեի, լավ է, մեզ էլ են այդ մի բաներն ասել, բայց հայտնվել ենք այդ մի վիճակում, որ անգամ չենք էլ պատկերացնում, խոսքով չէ, խորհուրդ չի տա. Ոչ մեկին, ոչ մեկին, ոչ մեկին։